Փետրվարը այն ամիսն է, երբ ձմեռը սկսում է աստիճանաբար զիջել իր տեղը, և դրա հետ մեկտեղ արթնանում են նոր հույսեր։ 2026 թվականին տարվա երկրորդ ամիսը որոշ կենդանակերպի նշանների համար կլինի ճակատագրի իսկական նվեր, բացելով ներքին բավարարվածության, կենսունակ իրադարձությունների և երկար սպասված ներդաշնակության դուռը։ Եթե զգում եք, որ արժանի եք հանգստի և կախարդանքի մի փոքր հպտման, գուցե փետրվարը ձեզ համար առանձնահատուկ անակնկալ է պատրաստել։ Եկեք պարզենք, թե ով կլինի բախտավոր և որտեղ գտնել ձեր երջանկությունը։ Ցուլ։ Երջանկություն, կայունության և նոր սկիզբների մեջ։ Ձեզ համար, սիրելի ցուլեր, 2026 թվականի փետրվարը կլինի այն ժամանակը, երբ վերջապես կմիավորվեն այն պազլի բոլոր կտորները, որոնց վրա համբերատար աշխատել եք։ Ձեր երջանկությունը կբխի նորահայտ կայունության զգացումից և շոշափելի արդյունքներից։ Ամսվա առաջին 10 օրերը հարմարավետություն և հասկացողություն կբերեն ընտանեկան հարաբերություններին։ Սիրելիների հետ երկար սպասված հաշտեցումը, ձեր բնակարանային խնդրի լուծումը կամ պարզապես այն զգացողությունը, որ ձեր տունը ամրոց է և ուժի վայր, ձեզ կլցնի խորը խաղաղությամբ։ Հնարավոր են տան բարեկարգման կամ հյուրասիրության հետ կապված հաճելի գործեր։ Ձեր մասնագիտական կյանքում դուք կարող է չզգաք կտրուկ աճ, այլ կարևոր և երկարատև նվաճում, ամիսներ տևած նախագծի ավարտ, ձեր հուսալիության արժանի ճանաչում կամ համագործակցության առաջարկ, որը խոստանում է երկարաժամկետ հեռանկարներ։ Ձեր նպատակներին քայլ առ քայլ հասնելու ձեր կարողությունը առատաձեռնորեն կպարգևատրվի։ Ձեր ֆինանսական վիճակը նույնպես կկայունանա, բերելով անվտանգության զգացում։ Մի փակվեք ձեր սովորական շրջանակում։ Երջանկությունը կարող է գալ գործընկերների կամ հին ընկերների անսպասելի, բայց բարի առաջարկից։ Վստահեք ձեր հայտնի բնազդին ճիշտ գործարքը գտնելու համար, այս անգամ։ Առյուծ։ Անձնական փայլի հաղթանակ։ Հիանալի առյուծներ, պատրաստվեք փետրվարին, որպեսզի ձեզ ուշադրության կենտրոնում դնի։ Ձեր երջանկությունը կգա ճանաչումից, ստեղծագործական բավարարվածությունից և այն պահից, երբ դուք կարող եք իսկապես փայլել։ Այս ժամանակահատվածը բացառիկ բարենպաստ է ցանկացած տեսակի ինքնադրսևորման համար։ Եթե ձեր աշխատանքը կապված է հրապարակայնության, արվեստի կամ կառավարման հետ, կարող եք ակնկալել գովասանքի և հաջողության։ Բայց նույնիսկ եթե ոչ, ձեր գաղափարները, ոճը և խարիզման կնկատվեն և կգնահատվեն։ Մի զարմացեք հաջողություններից և հիացմունքից, դուք դրանք վաստակել եք։ Միայնակ առյուծների համար փետրվարը կարող է լինել կենսունակ, հիշարժանի սիրավեպի սկզբի ամիս։ Անմոռանալի հանդիպում տեղի կունենա հասարակական միջոցառման ժամանակ կամ այնտեղ, որտեղ դուք կցուցադրեք ձեր տաղանդները։ Հարաբերությունների մեջ գտնվողների համար սա կլինի սիրավեպի, կրքի և համատեղ ստեղծագործական ծրագրերի ժամանակ, որը ձեզ ավելի կմերձեցնի։ Մի ամաչեք, ակտիվորեն արտահայտեք ձեր նկրտումները, ցուցադրեք ձեր լավագույն աշխատանքը և եղեք իրադարձությունների կենտրոնում։ Ձեր վստահությունն այժմ մագնիս է հաջողության և հիացմունքի համար։ Կշեռք։ Ներդաշնակություն դուետի և գեղեցկության մեջ։ Սիրելի կշեռքներ, փետրվարյան ձեր երջանկությունը կլինի կատարյալ հավասարակշռության և ներդաշնակ հարաբերությունների մեջ։ Այս ամիսը ձեզ կտա այն զգացողությունը, որ ամեն ինչ իր տեղն է ընկել, և դուք գտնվում եք հավասարակշռության կետում։ Կենտրոնական դեր կխաղան գործընկերությունները, թե գործնական, թե անձնական։ Կկնքվի կարևոր համաձայնագիր, կստորագրվի շահավետ պայմանագիր կամ կլուծվի երկարատև հակամարտություն։ Դուք կզգաք, որ ձեզ լսում են, հասկանում և գնահատում։ Սիրո մեջ սա խորը հուզական կապի, շփումից ստացվող գեղագիտական հաճույքի և հնարավոր է ձեր համատեղ ապագայի վերաբերյալ կյանքը փոխող որոշումների ժամանակ է։ Կշեռքների համար երջանկությունը հաճախ գալիս է գեղեցկության միջոցով։ Փետրվարը իդեալական ժամանակ է ձեզ շրջապատելու գեղեցկությամբ։ Թարմացրեք ձեր զգեստապահարանը, այցելեք ցուցահանդես կամ վերնիսաժ, կամ սկսեք վերանորոգման նախագիծ, որի մասին վաղուց երազել եք։ Ստեղծման և վերափոխման գործընթացը ձեզ անսահման բավարարվածություն կպարգևի։ Լսեք ոչ միայն ուրիշներին, այլև ձեր ներքին ձայնին։
Ամենաներդաշնակ որոշումները կգան, երբ դուք հավասարակշռեք արտաքին խորհուրդները, սա ճիշտ է, խորը ներքին զգացողության հետ։ Աղեղնավոր երջանկություն ազատության և նոր հորիզոնների մեջ։ Ազատասեր աղեղնավոր 2026 թվականի փետրվարը կբացվի ձեր առջև։ Երջանկությունը կգա սահմանների ընդլայնման, մտավոր հայտնագործությունների և այն զգացողության միջոցով, որ ճանապարհորդության քամին վերադարձել է ձեր կյանք։ Ամիս բարենպաստ է ցանկացած տեսակի ճանապարհորդության համար, թե գործնական, թե հանգստի համար։ Նույնիսկ կարճատև ճանապարհորդությունը կարող է փոխել ձեր աշխարհայացքը կամ հանգեցնել կարևոր հանդիպման։ Եթե ճանապարհորդելը անհնար է, երջանկությունը կարելի է գտնել ինչ-որ նոր բան սովորելու մեջ։ Հետաքրքիր դասընթացի ընդունվելը, մեկ այլ մշակույթի փիլիսոփայության մեջ ընկղմվելը կամ օտար լեզու սովորելը կբացի նոր աշխարհներ։ Դուք կզարմանաք ոչ ավանդական գաղափարներով, որոնք կօգնեն ձեզ լուծել երկարատև խնդիր կամ գտնել անսպասելի եկամտի աղբյուր։ Այլ քաղաքներից կամ երկրներից մարդկանց հետ շփումը կլինի հատկապես արդյունավետ և ոգեշնչող։ Մի սահմանափակվեք սովորական ռեժիմով։ Անեք այն, ինչից երկար ժամանակ տատանվում էիք։ Դիմեք միջազգային ծրագրի, սկսեք բլոգ ձեր հոբիների մասին։ Ձեր բախտը շարժման և մտքի համարձակության մեջ է։ Ձկներ։ Խորը հոգևոր երջանկություն։ Սիրելի ձկներ, փետրվարին ձեր երջանկությունը կլինի ամենանուրբ և խորը։ Այն կգա ոչ թե արտաքին աշխարհից, այլ ներքին խաղաղությունից, ինտուիտիվ ներշնչումներից և ստեղծագործական հոսքից։ Դուք կարող եք ակնկալել անհավանական ստեղծագործական արտադրողականության շրջան։ Մուսան առատաձեռն կլինի ձեզ հետ։ Պոեզիան, նկարները, երաժշտությունը և հանճարեղ աշխատանքային գաղափարները կթվան այնպես, կարծես դուք չեք հորինում, այլ պարզապես օդից եք հանում։ Փետրվարը թույլ կտա ձեզ թողնել երկարատև անհանգստությունները, ներել հին դժգոհությունները և գտնել ներքին խաղաղություն։ Օգնությունը կամ իմաստուն խորհուրդը կարող են գալ բոլորովին անսպասելիորեն, այն մարդուց, որին դուք հնարավոր է չեք գնահատել։ Դուք կսովորեք լսել և վստահել ձեր ինտուիցիայի հանգիստ ձայնին։ Սա կդառնա ձեր ամենամեծ երջանկությունն ու առաջնորդությունը։ Ժամանակ անցկացրեք մենակ, ջրի մոտ, բնության մեջ կամ հետևեք ձեր սիրելի ստեղծագործական զբաղմունքին։ Մի հետապնդեք նյութական բարիքները։ Ձեր ամենամեծ հարստությունն այժմ ձեր ներսում է։ Վստահեք ձեր երազանքներին և նախազգացումներին։ 2026 թվականի փետրվարը խոստանում է լինել այն ամիսը, երբ երջանկությունը կգտնի իր ընտրյալներին։ Հիշեք, որ աստղերը միայն հնարավորություններ են մատնանշում, բայց ձեզանից է կախված դրանք իմաստով և ուրախությամբ լցնելը։ Բաց եղեք տիեզերքի նշանների համար, գործեք ձեր սրտի համաձայն և այդ դեպքում դուք ոչ միայն կստանաք ձեր երջանկության բանալին, այլև կսովորեք ինքներդ ստեղծել այս կախարդական վիճակը։